Sens plus eklang, sens gerhets kutuna. Ողջույն։ Նորմալ։ Դեգնանք։ Ու հատկապես գեղեցիկա, որ գիտես, որ կարճատև այլի։ Ինչ գեղեցկություն էր։ Գեղեցկություն էր, այո։ Այս էր, այստեղ էլ ֆուտբոլի դաշտ էր, այո, երեխաների համար։ Իսկ հիմա ինչ դարով, սեփական տներ, այստեղ էլ զիբիլանոց։ Չէ, դաշտը ազատ մնացել է, այս տնից է սկսեց, այսինքն, դաշտը չկտաբործել է երևի, թե չգիտեմ, չեմ հիշում արդեն, մի խոսքով, Արարատ Եգանյանի սայտերը ակուրատ նվի նայեցինք, հղումները, որ ուղարկել էր, մի հատը ճիշտ ասած, այդ լյուկերի վերաբերյալ Արարատ ջան, դինե, դիդեք։ Ու պետք ասեմ, որ երկու տարի առաջվա ես քաղաքում քշում եմ, չեմ էլ նկատել, որ նման գործ արվել։ Գործը հիմա մի քիչ ուշադիր կլնեմ, բայց որ առանց ուշադրության չի նկատվում, այդ մի քիչ հաճելի չի։ Այս փոսերն ենք նկարել ներսում, խիսոս։ Հա, այսօր Դավիթին ռուսերեն տեքստը տվեցի, ասաց երեկոյան կթարգմանեմ և կուղարկեմ։ Բարձր, դու սովորես ղեկավար պաշտոնն ես Անայից զբաղեցնել։ Չէ, հա։ Հանձնարարությունները տվեցիր, ամուսինդ նկարեց, տղան տղած գրումա։ Սկզբից ասացիր, ես ռուսերեն կգրեմ, ինքը կթարգմանի։ Հետո ուղղակի երկու խոսք ասացի ռուսերեն։ Դե բանավոր ասացի, էլի։ Բանավոր։ Ինքը կստացի գրել էր, մամ, կարճ, կարճ գրենք, ես էլ կկրես կարճ շատ ասեցի։ Կարևոր երևի լուսանկարն էր։ Իսկ այդ ղեկավարությունը կոմոդ սխալ պատկերացում է իմ ասի։ Չէ, չէ, դու հենց սկսեցիր այդ քաղաքապետարանի այդ քո բաները, ես արդեն փիս վախը ընկավ ջանս իմ պաշտոնի համար, որ հեսա ինձ տնօրինությունից անելու ես դու դառնաս։ Դա, ոտենց է, հա, ուրեմ, ինգը դես որ Ալիսան, եպ որ ամեն մարդ իր աշխատորից բախում է, բանում, պարլամենտում ձեր հայրն է, ազգային ժողովը, հայես է, նայք փոսեր, հայես է, մտնեմ մի հատ, դդղ, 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 Ալիսան ինձ ասես, մամ, ազգային ժողովում, ուզում ես, ես քեզ բան դարձնեմ, զաուչ, ոնց է հայր, ուսմասվար։ Դե ոնց կարաս դու ուսմասվար աշխատես, որ այդ խոսքը չես հիշում։ Ասում եմ, Ալիս ջան, դու գժվել ես, ես այդպես մարդ եմ, նման եմ, ես նման, պաշտոն եմ։ Բանը գործ չէ։ Մի նեղեք այդ խոսերից, բոլորը նկարել ու արգել եմ։ Յա, 12 հատ ֆոտո է։ 12 թե 17։ Չէ, դե նույնը, որ տարբեր ռակուրսներից է։ Հա, իսկ հետո են Հավանում այգին հետաքիր էր, հերթական փոսը մտնեմ վիրապեր։ Հա, հետ երեկվա արդեն բան էր։ Չէ, բայց նկատեցիր մարդիկ ինչ թերը հավատությամբ էլ է։ Եթե իսկապես դավկելի, եթե իսկապես… Այստեղ կանգնել, այստեղ ենց։ Վարպետ, հա։ Այո։ Կանգնեցի Անայիտ ջան։ Ողջույն։ Ողջույն։ Խաչմերուկին ենք, դուք կասեք, որ Խաչմերուկին, ինքան շատ ենք ստեղ եղել, որ կասկած չկա, որ գիտեք բոլորդ, ամսի 3-ն է, ապրիլի, չէ անում։ Այո, ժամը 4:30։ 4:30, եղանակ մետ ենց 22 աստիճան մոտավորապես։ Արևի տակ արդեն ոնց որ ամառը լինես։ Որինով շարնակենք, հետո տերյանքը թեքրենք։ Երիտասարդներ արդեն սախ կարճաթեր ուն արդեն մայկեքով։ Հա։ Դու արդեն կարաս պիջակով լինես։ Շնորհակալություն, որ դասեցիր երիտասարդների կարգին։
Չնայած իմ կարծիքով ամենալավը առողջ մեծահասակը լինել։ Ինչի՞։ Մեծահասակ լավ է։ Տեղ են ժիճում, հարգում են։ Երիտասարդությունից լավ բան չկա էլ։ Շփոթում են մարդիկ, երիտասարդությունը առողջության հետ։ Ինձ թվում է պետք է անջատել այդ երկու բանը։ Դե Վաշետը կապված է իրար հետ, դրա համար երևի։ Չէ, թող բոլոր երիտասարդները առողջ լինեն։ Մի րոպե ինձ զանգ են տալիս, ասանք Տերյան Սայատնովա խնջմերուկ, այդ զանգերով ծնգելը հանարեցին։ Մեծ մասը բեռնափոխադրումներ առաջարկում են։ Մենք էլ չենք անում բեռնափոխադրումներ։ Որտեղից էլ գտնում են այդ հեռախոսի համարները։ Դե ֆիրմայի հեռախոսները։ Տեքվենք Սայատնովա։ Մենք ճիշտ ասած դեպի Շահումյան հրապարակը մեզ պետք։ Նա հասկանացա շուտ անից կարմիր լույս էր, ճիշտ ասած։ Բայց ճանապարհին որ տեղեր առաջարկեն, 10-15 րոպեով կկանգնենք։ Չէ, հետ փոքր էր անույթ։ Ֆրանսիայի հրապարակ մտածում։ Սկսել եմ չսիրել ես հրապարակ։ Տեղ համար մեկ անսպասելի։ Որը քեզ ասեմ, անժամկետ է ստեղ։ Սարյանի արձանը, աչի երևում արձանը, Մաշտոց պողոտան, սրճարանը դեռ չի բացվել, բայց հապաղում են, արդեն կարելի է։ Գնացեք, դուք չեք խանգարում։ Կապույտի հետ ես։ Մոդայան երկու անգամը մոդա չի կար նշանակի։ Անահիտ, մեզ Սպարտակի տոմս պետք է առնել։ Մեզ Սպարտակի ճիշտ ամսի 16-ին էր կարծեմ։ Դե հազիվ ստեղտեղ են տվել կանգնելու։ Բայց մենք հիմա շուտ ենք մեզ նշվելը։ Դե ուրեմն ասա պետք չի։ Մեզ 3-4 օր շուտ է պետք մոտենալ, բայց ամսաթիվը սուտքի տենայինք, ճիշտ եմ 16-ը հիշում։ Մանգալու կամերան դրեցի։ Ֆրանսիայի հրապարակ նորից։ Եկե չանչար երկարացրել եմ, հա։ Լույսը կանաչ։ Բաստեքտինը երկարացրում է։ Հելը միրոպե արի անա, այստեղ նստարանները։ Ինչ է։ Ասենք մենք տեսել ենք, չէ՞ սենց շատ։ Համսա ենք տեսել համեն երաժշտական նստարանը։ Հա, ճիշտ է, երաժշտականը։ Լուկաս Բոնդրաչիկ դաշնամուրը, Անդրեյ Բորեյկո առավոտը 105-ը, Բրամս, Շուման, Շուբերտ դաշնամուրի կոնցերտ, Բրամս Սիմֆոնիա համար 2, ինչ է արձագանքի պես կրկնում ես։
Դու ասացիր Գարցացիս է, քե սիմֆոնիան քե։ Դա տենում ես։ Գնաց արձանի մոտ։ Երկխոսություն։ Իստում ուզում ա բարձանա վերև։ Որտե մի քիչ աստիճանի նման ա, չէ՞ արձանը։ Այս դեղին ռեկլամանից զարման արեց, ուշադրություն։ Հա, մի րոպե կամերան փոխեմ, մի հատ մի քիչ նայենք։ Դիդյուլա։ Երի, դավա։ Ապրիլի 2-ին երեք ա եղել։ Ապրիլի 2-ս լավ արդեն հետաքրքիր չի։ Ինչու՞ դաշնակահար ճաշվում է։ Գիտարահարը։ Դիդյուլա, անծանոթից։ Հա, նայտը մնաց ընդեղ նստած։ Ես էլ ի՞նչ ա։ Red Events AM։ Մատանիների տիրակալը։ Ես ինչ-որ նոր բանա, չէ՞, տենդենցիա ֆիլմերից, երաժշտությունները երևի, թե ի՞նչ ա։ Դե լավ, ոչ ինչ-որ հետաքրքիր բան չկա, չեմ տենում։ Ես էլ նոր կպցրեցին, լավ, ես էլ նկարեմ, մի անգամից գնամ։ Ես էլ ապրիլի 11-ին, հա։ Լավ, ուղղակի ցույց տամ, դուք նայեք, չկարդամ։ Ես էլ ծրագիրն ա, ինչ պետք ա նվագեմ։ Անահիտը սպասում ու սպասում ա, որտեղ ինձ ճանապարհին էլի զանգահարեցին, զրուցում էի։ Մեկնենք։ Ջիջիլա էր, հանեցին։ Այո։ Գնացինք։ Եկավ ժամանակը, որ հովին ավելի հաճելի է։ Իսկ արդեն մի 3 օր ա տենց։ Չէ՞։ Դե այսօր մի քիչ շուտ ենք դուրս եկել համեմատաբար, դրա համար Մադամ Բատերֆլայ։ Հայերեն ոնց ա։ Նույն ձևի։ Մադամ Բատերֆլայ։ Այո։ Ես էլ մադամ ա։ Ամսի 5-ին, վաղը։ Հա։ Չէ, վաղը չէ, մյուս օրը։ Հա։ Բարեկամություն, պետական անսամբլ, հա, չի անսամբլ ա։ Ֆրանկոֆոնիա գրոց, ուսել մտածել են։ Միջազգային օր ֆրանկոֆոնիայի ուղղակի։ Երևանի պարարվեստի պետական քոլեջի մասնակցությամբ։ Այո։ Քնած գեղեցկուհին։ Բալետ։ Дирижер Игорь Томашевский. Театр балета имени Якобсона. Якобсона балети театрон. Это ինչ որ ցանոթ անունն է։ Якобсона? Якобсона балет, չէ՞։ Հա, հա։ Չայկովսկի։ Ես էլ քնած գեղեցկուհին։ Օ, ես սախ գրած այստեղ։ Դե մի հատ նայ եփ ա Սպարտակը։ Չիպոլինո։ Կարեն Խաչատրյանա, չէ՞, ոնց որ թե։ Գայանեն ինչ լավն էին այս բաները, դեկորացիաները։ Մուկ օպերա, մանկական
Հավա գրեն Քրիստ Մանարյան։ Հա։ Քրիստ Մանարյան օպերայա գրում։ Կարապիլիչ Էլի Կասպերսկինա։ Աշվեցին, չի՞։ Չէ, 25-ին։ Ես էլ մենք Խփեցիր կամերային, անայց։ Բայ։ Դե ոչինչ, լավ։ Հիշում ես այստեղ աշնան ինչ սիրուն է բաները, տերենները, լրիվ տերենները էին ոսկեզ ասած։ Ստեղելի նորություն են բացել, իչեր։ Ճիշտ է, բացում են, բայց դες դու ասում ես ոսկեզօծված բան հիանում էինք, հիմա գլուխներս մցրեցին, որ ես սախ փչացած սառեր են, մարդ արդեն հավեսը կորում է։ Ինչ է։ Ես ինչ մանկական բան եմ շարքել։ Հա, բայց ես տխուր սիգնալ է, էլի չէ։ Ազատ տեղ կտան էլի։ Հա։ Երեխեքի համար ինչ որ ասեմ։ Վերա տեղը որ վերացնեմ, ավելացնեմ։ Ոչ մի վերացնելու տրամադրություն չի երևում ստեղ։ Կենտրոնական այգին թողած։ Հա, անգել են ինչ որ ավան Երևանի։ Դե գիտես, երևի պետք է համայնքների բաժանել, ամեն համայնքը իրանով զբաղվի, էլի։ Չէ՞։ Թե չէ։ Ինչ է անընդհատ այդ քաղաքապետարանը, բյուջետը բաժանեն, ինչ անեն, չգիտեմ, մի խոսքով։ Ստից էլի, ռուսերեն ասաց պույլ գլազա պուսկայութ, ինձ տենց ատումում, չգիտեմ։ Ես մի երևույթ արդեն ինձ ինչ մտկերի տերը փոխվեց, չէ, քանի կարը շակալատնիցան ասում էին սեպականը ոչ մի որ վերջանա կոնտրակտը և հանեն, սրանք էլ ու այ ես ինչ ցենտր ծաղիկն են, սպասի ես կամերան փոխեմ հետ։ Անայիտ ասեց Մագնոլիա, բայց հետաքրքիր է, որ սենց փոքր ծառա, եթե Մագնոլիա, սենց խոշոր ծաղիկները վրան։ Ծառը մեջությունը ծառի չկապում է ծաղիկների հետ, առավոտ։ Եթե իրա ծաղիկները տենց են, կկարեն մի ճյուղ էլ լիներ, էլ եթե ծաղիկներ ունեն։ Ինձ թվում է այն կողմից, որ նկարես, ավելի գույն է կերևակ եղեց։ Ես ճիշտ ասած սպասում էի դու ավարտես ինչ ես ասում, որ գնամ այն կողմից նկարեմ։ Այսպես բարդիների մասին բան չի ասում քաղաքապետարանը, էլի երկրորդ սորտի ծառ են հայտարարել, թե ինչ, թե չէ։ Լավն է, բայց չէ՞։ Ծառը։ Հա։ Շատ։ Օ՜։ Այո, դա է ասում է։ Ես հիմա ով է։ Սակուրա ասենք, հա, քանի որ չգիտենք ով է։ Չի, չէ, սակուրա է։ Հա, հարմար է։ Ինչ գեղեցիկ է։ Այդ ինձ որ շարքով են է, ու արևի տակ լավ ինձ դարձ։ Մա
Magnolia-ն ընդեղ մնաց, Sakura-ները ստեղ մնացին, հա, շարքով գեղեցիկա իսկապես, այդ ձիետայից հետո սենց կրտես այդ Ես էլ չսկսեմ պահել, ես էլ նենց կդառնամ։ Ես քանի տարի առաջարկում եմ, դու հրաժարվում ես, նամանավանդ ես եմ պատրաստողը։ Ես ինչ է, ես էլ օքսիգեն գեն կոչվում։ Այո, փոխել են, այո։ Սա Մագնոլիա է, չէ՞, ոնց էր կոչվում։ Էն մի հատ Մագնոլիան մնացել է։ Բայց հետաքրքիր է, որ ոնց են իմանում, ստեղ էլ ինչ քիչ մարդ է ես օքսիգենում, իսկ ստեղ էլ ինչ լիքն է, ինչի՞։ Անայ ջան, հետո չբողոքես, որ դու չես լսվում։ Չի ստացվում հակուղ կգտնվեն, ստեղ ավետի պատում։ Ինչ է։ Տեսականին ուտելիքի շատ դա։ Սաղ ջուր են խմում, ինչ տեսականին։ Հա։ Ինչ լավն է։ Ու յազիզնես ջան։ Ինչ գեղեցիկ է։ Շատ է, ես կարմին ու կանաչոնց ես ասմիրը։ Դո լավ ռապիս գուներ արի։ Բայց շատ սիրում։ Կարմին ու կանաչ։ Ես էլ դրոշակները ծաղկել եմ։ Հա, ցուլպանները անսպասելի։ Լավ է։ Այդ հետաքրքիր առաջարկ ունի, գնանք սաս։ Ես ես ծաղիկները վերացրեցին։ Հա, ես ընդեղ եմ կապեցին։ Ավելները։ Չէ, ընդհանրապես դատարկա էլի, չէ։ Հա։ Նորեն է սկսվում, թե որոշել են հլը, որ ծառերով լուրջ զբաղվեն, չգիտեմ, գնացինք։ Ինչ դատարկա։ Երեք հատ մեքենա են էլ թեքվում են դեպի Սաս։ Դեպի ո՞ր։ Դեպի Սաս։ Հա, ես ինչ որ լավ կհետևենք։ Չէ, դեպի ավելները հեչ բանի նման չէ։ Հա, այն սխալ միտք էր։ Շատ։ Այստեղ պետք է անցնենք փողոցը։ Այո։ Եթե ասենք որոշը։ Այս մեջտեղի խսկածը աղակին բարձրացրեցին, այ։ Հաստատ, ես չեմ նկատել, ինձ թվում է միշտ այդ տես ա եղել։ Կարծեմ դպրոցի չափ էր սկզբից։ Շահումյան դպրոցի։ Վերյուսովցի շուհիները եկան։ Լտենանք էլի գալիս են։ Չէ, ես խումբը երևի դասից փախել էին։ Գնացինք բոլորով։ Են կողմից էլ եկան։ Երեկվային խոսակցության շարունակություն, ապացույց է, ավելի ճիշտ։
ապացուցեցիր մի խոսքով։ Հեսա հելի նոր ծառեր են անայտ, նայ։ Այո։ Այս սա արդեն է սոսինը։ Հա։ Ուհ։ Այդպես էլ ասեցին Թումանյանի սկզբում եւ Թումանյանի վերջում։ Ամենաակտիվ աշխատանքներն էին վարվում այս քանի օրը։ Հա, հեսա։ Ստեղել են անում, արել են։ Լավ ջրել են առատ։ Իսկ բնական չէ։ Չէ, բնական չէ։ Our exchange club, green room. Beauty salon. Et menak et hashkatsa yerort targum. Ինչ անեն գիշեր։ Դատարկ էր Արմեն։ Ես դեռ ինչու հիմ շենք ա եղել։ Ես չեմ հիշում այստեղ ինչ էր։ Այո, ես չեմ հիշում, բայց հիշում, չէ, դատարկ էր։ Այդքանը հիշում եմ։ Հա։ Ոչ մի բան էլ չկար։ Դա չեմ հիշում։ Իսկ ես չէ, դες էս հին շենք ա, ոնց է դատարկ։ Ինձ թվում ա էլի շենք էր։ Չէ, սա բնակելի շենք ա, անայդ։ Դե կարող ես նայել ա բնակելի եղել։ Նա Շահումյան դպրոցն ա, անայդ ջան։ Նա Շահումյանն ա, բայց այստեղ կարող ա բնակելի շենք ա եղել։ Աշրատեղը։ Այո։ Չէ։ Դե Դե ասացի հաստատ չեմ հիշում էլ։ Ինչ։ Ասացի հաստատ չեմ հիշում էլ։ Ինչ ասում։ Չեմ անում, չոր ավտոմատ էլ, ժամանակ առ ժամանակ երևի աշխատանքներ են անում։ Լավ, դու դուրս մնա, ես շատ արագ կգամ։ Հա, դավայ։ Ռոբեկա։ Շենքը մենք դեռ հիշում ենք, քանի տարի առաջ բակը մտանք։ Հա։ Այս վիճակին էր։ Ու՞ն էր լավի հիմա այս վիճակին։ Դեսա երևի սեփական ինչ-որ տունն ա մեկի։ Հա։ Ամբողջը։ Ամբողջ շենքն ա դենց, նայ։ Այն մենակ ներքևի հարկեր։ Հա, այն պատուհանները հին են։ Երևի 2 հարկ։ Երևի ինեն, բայց ներքևը նոր
Շամոթ ներ եմ գրած։ Ա ներքևը։ Էս ամուսիկի մանկապարտեզը չէր ստեղ։ Ստեղից էինք չէ՞ մտնում։ Հա։ Էս բաժնից։ Դե առաջի մանկապարտեզը։ Հա։ Այս հետաքրքիր ձևամտած է պաշկան բփակելու։ Կապանցիկ տարածքը, չէ՞։ Հա։ Դե երևի ցելոֆոնն է, ապակի չտես, որ ուշադիր նայես քամուց մի քիչ ոնցը։ Այդքան ուշադիր նայեմ։ Շարժվում է։ Աստրամի։ Աստրամի։ Չգիտեմ, շարքը ներ կտենանք երևի։ Շուտեր։ Անայց սասիսն ես լավ բան արար, որ Շահումյան հրապարակ քաղաքը գնանք, արիկ փոխվենք տուն։ Գնա։ Հա, գնանք շուտ։ Սասից առածով զբաղվենք։ Ինչքան էլ շուտ դուրս եկար։ Մարդ չկար, հա՞։ Հա, դատարկ էր։ Հա։ Շամեր լինում է, ես էս ենց հատուկ խանութներում, դատարկություն։ Բայց ես չեմ հասկանում, որ ժամեր։ Մոտը դե ամենօր չես մտնում, որ հետո նշես էլ։ Արի ստեղ կանգնենք մի քիչ հայերին նայենք։ Գարնանային, հա՞։ Ես ի՞նչ է, բոլորը մեզ մեջքով են, անեք։ Լավ է։ Այս անգյունում ես լորդում բանդիկ եմ տարդիտարի առաջ, ես եվ այում է աշխատում։ Ահա։ Ես այս անգյունում երկա կանգնեց ես իրարից, պետում ու դում պարձացանում այդ։ Երև իմ առաջի փորձն է դա։ Վայ, ես բանկը կանգնություն ա բայց ինչ է սպիտակ սվա, հենում է սպիտակը, էլի շենքի ոչ մում, ու իննա բրնում ոչ շենքի հետ ոչ մում։ Այս կարողա զամասկան ատենց, հետո կներկեն սենց չեն թողի, հա զամասկան ա սպիտակ գույնի, ես հույսով եմ ճիշտ ասած։ Հա, Փաշինյանը որ իմացանք անցել է։ Սերժը հրաժարվեց։ Հա, Սերժը հրաժարվեց, ճիշտ է։ Դե ոչինչ, լավ, ուրախացանք էլի հիմա, ինչ է։ Դու գիտես։ Ամեն մարդ կյանքում մի բանի լավ մասնակետ է ալում, էլի։ Հետո չի կարա տենց ունիվերսալը լինի, հետ շատ հազվադեպ է։ Պաշինյանը քանդելու մասնակետ էր, ասվեց։ Հիմա երկրորդ։ Հա, էլի, դժվար է, որ մի մարդ երկու բան համատեղի։ Ես չեմ ուզում այդ թեմայով ընդհանրապես խոսամ։ Չես ուզում չխոսանք, ամեն ինչ։ Էնա նայում ես մեր սոսիների շարքը։ Այո։ Սրանք էլ
Ուշ են էլի։ Դա այո։ Իրար գալի։ Կանաչ։ Բայց ինչ ստվեր են է տալիս։ Այս մեծերը։ Այդ որ հաշմ են, հիվանդ են, ես նենց նխրում էի, որ սոչիներն են, սրանք։ Սոչի չէ, սոսի։ Սոսի, չին հարազեմ, պրծնեմ այմ արդյան։ Լավ, արի մենք էլ անցնենք փողոցը, մեկա պտի գնանք։ Այսքան կանգնեցինք, հա, հիմա էլ շուտ-շուտ։ Այ արսիկը հայ մեծերի մեջ ճարտարապետ Արսեն Մելիքյան ճարտարապետ Սոր Զայնն Ես մի բանը, որ հաստատ գիտեմ, Կինովոսկուայի են շատրվանի մազայիկան ինքն էր սարկում, իրա ձեռքերով գալիս էր ամեն առավոտ ու շարում էր, նայողներն էլ դե բոլ գիտեք։ Եվ մի տեյում էլ էի աշխատում, դե չէ, պապան, այ պապան ապացեց ինչում զիզայներ Արսիկ հետ իշխանություն էր։ Արսիկն էլ էլի հետը։ Արսիկը պապայի տին սյուտի տնորեններ Վնիտեի։ Հա, բայց այդտեղ էլ Արսիկը էլի պապայի հետ կողքի դա։ Հա, ինչ էի մանում ես։ Այդ արդեն Սովետից հետո, հա, պաստորը։ Հա, որ թվին մահացավ 90, այդ տարիներին։ Ա, լավ, ես հասկացա, պապատ բացեց, իբոր Գարբաչովը դենց թույլ տվեց էլի, մի քիչ ազատություն տվեց, կամֆորտ էր կոչվում, չէ՞, ինչեց իրա։ Բացեց, բայց չվայելեց։ Սվաղա, անայի ջան, իս ներքևը գրանիտա, այս սվաղա վերել, այս կան ժամանակ չես նկատել։ Ոչ։ Հասանք համարյա, այս փողոցը պաստորեն Սպինձարան դարավ վերջը, ինչպես նաև ես մեկը իհարկե։ Ստեղ էլ սրճարան, հեյ գիտի ալիկի էտ ստեղ նստած էինք, ալիկը սկսել էր տրուպ կացուխել։ Կենտրոնական ամեն երևի մի փոքր տեղ է, ինչոր մեկի մեզ հիշեցնում։ Հայո, ճիշտա, բայց նենց հա պատահում, որ մեկ էլ հանկարծակի ես հիշում էլ հետրոպեին, ուրիշ անգամ չես հիշում։ Ես կազիրոկը ռեմոնտը շարնակվում ահլը։ Ինչի չը նստենք ստեղ։ Նստենք։ Չեմ ուզում մեկ է նայել, ուզում եմ ինչ նստենք։ Նստենք։ Ես շենքը, որ ներկեցին, ինչ-որ մի բանի դարավ, մի մոմենտ հիշում ես ինչ վատ տեսք ուներ։ Բայց հիմա էլ արդեն են լավ տեսքերից չի։ Ես ընդերսա։ Հա, վաղն է արդեն նորից ներկելու։ Ես մարդն էլ ուզում ա վաճառին։ Ստեղ լավն են բալկոնները դեմ դիմաց։ Անայ, թե լես սոսին։ Ույ,
Բայց շա հաստատ հիվանդ է արդեն։ Ինչ որ թե։ Ինչից որոշեցիր։ Ես մասը կտրած է։ Կտրել են, հա։ Կարող է վերևներ առողջ է, հա։ Կարող է, հա, փրկեն։ Այն ռեստորան է կանաչավուն գույնի։ Այո։ Կարաս ասես ինչ է գրած անունը։ Չի երևում ինձ այստեղից։ Մո։ Ինչ թվա մանթի է։ Ահա մանթի։ Չգիտեմ հաստատ, վեկանան կստուգենք մի հատ։ Ես ինչ է գրած անել կրեպս։ Գրամս։ Գրամս է։ Գրամս թե գրուս։ Ին արմիշը որեկել է դասարանում գնացել։ Լասա նա չէր որ Ինեսան իր աշխատանքային հա թխվասներ էր թխում։ Մի օր մեր տանը հարցնենք ինչ պարագաներ է պետք, առնենք թող մի բան գա թխի։ Արմեն գաստրոլների գա։ Թխվածքի դարոտ ես դու։ Չէ։ Ուղղակի Ինեսայից թորանը դինարը շնորհք տենանք։ Հա, դա քիչ չէ։ Ոչ Ինեսայի ձեռից ամեն ինչ գալիս է, գիտես։ Կարու ձևը, կարումա, գործումա։ Ինձ է քաշել էլի։ Մարգարիտան էլ էր այդտենց, հետո մեծանում են։ Դե ժամանակ չլինեմ քեսը Մարգարիտան ինչ անի։ Շաղորը իմ բաները վազբա։ Էլ բրասլետներ էր գործում, էլ մակրոմի էր անում, էլ ինչ ես Մարգարիտան էլ շնորհքով։ Բայց դե ծծով փոխվեց ամեն ինչ։ Այսքան նստեցին քենակը գնայինք Շահումյան հրապարակ անայդ։ Բդուչ հանգստացել լավ չէ։ Կայֆ։ Շատ լավ նստարանա։ Բայց որ ես սկվաշնյաչուկը բացեմ, գազիրոկը։ Վերածնես նստարանը։ Ոնց սամանի վրա է այդա։ Դե վեկանանք նստարանն է ցույց տանք ու դեպի տուն։ Ես էդ, վայ մորացան այմ ընդ, հա մանթի է գրած անել։ Հա։ Այո։ Դե մենք ստեղ մեր Նելիի հետ ենք եղել, չէ՞։ Այն վաղ մանթի չէր, բայց։ Հա, ուրիշ էր, լավ եմ սիրում ինձ։ Լավ սրճարան էր, հա։ Հա։ Բիթլզների երաժշտություններ։ Հա, everyday։ Ո՞վ է կա։ Ճիշտ է։ Նելին տորտ բերեց։ Տենում ես ինչ-որ հողային աշխատանքներ են անում սրճարանի հետ զուգահեռ։ Արդեն այս սրճարանները, խանութները բան, նկատում ես կամաս-կամաս սովորեցին, որ դա իրանց կողմից պետք է խնամվի այդ տարածքը, էլի։ Այսինքն դրիբան են արել, վերանորոգում են արել, տես, Պաբելկան ամբողջ։ Հա, դա ներքև։ Հա, ներքև։ Սարանն էլ երևաց, հեն որ կանգնեցինք ընդեղի շեր երևաց։ Այդին նկարիչներ կան, նայի անայիտ, չնայած շապատ կիրակի չի էլ է։ Այսինքն այս անկյունում միշտ ալնում են ոնց որդը։ Ես ուրբաթ էր մի անգամ անցա։ Ինչ թվում են միշտ ավել են Արմեն։ Հա։ Այո։ Ուղղակի շապատ կիրակի ավելի շատ են լինում, ժողովրդը շատ է։ Բաբշե հիշում ես այն ժամանակ, ժողովուրդը գալիս էին, նայում։ Նոր որ բացու ես, չէ՞։ Այո, վերնիսաժ։ Ինչ ակտիվություն էր։ Ակտիվ ժողովուրդը շատ։ Ասեցի, մի անգամ էլ ասեցի։ Արշակներ են էլ փոխվել։ Այո։
ինչ որ մի տեսակ մի անգամից այդ մշակույթային բանը կորավ էլի հետաքրությունը չգիտեմ ինչ է դե փող չի բերում տենց վրաս իսկ մարդիկ բայց ասենք համերգների բաներին միշտ լեփլեց ալին դա այդ տարիներին տենց էր որ այն տարիներին դու չես հիշում բանը Ha, çeknavorana, ha. Անվճար համերգներ տալիս մարդիկ, ինձ սառը մութ տարիներին գալիս էին, նստում էին։ Էդ լավ մարդուն էլ ինչ նեղացրեցին, ինչ արեցին, թողեց գնաց, կարգին չիմացան։ Հա, բայց հետո էլ մեզ Անդուն Զաքյանը նորից ուղարկեց, հիշում ես ա, Կոնդիատղան, այ որ երկրում էր, դարապ գլխավոր դիրիժոր արկեստրը։ Չեքնավորյանի տղան։ Չեքնավորյանի տղան, այո։ Եկրոնկա նոչից էլ է դանդաղ անգլացի երկրորդ կինը։ Մենք իրանց նոր որեկան չես հիշում Արամ Խաչատրյանի տանթանգարանը հանդիպեցինք։ Չքնավորյանին։ Այո, ընտանիքով։ Ահա, հիշեցի, ճիշտ է, ճիշտ ես։ Դե հասանք։ Հասանք։ Ժողովուրդ ջան, լավ մնաք։ Տեսցու ձեզ, առողջություն։ Աղավություն աստված ճան, բեր մեզ է աղավություն, արժանի է։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Այս են ժողովուրդն, եկանք տուն հանգիստ։ Կերանք խմեցինք, սկսեցի մոնտաժը, մեկ էլ Անահիտը, Արմեն արի, հնարավոր չի, ես ինչ գեղեցկություն ա։ Վայ աստվածին։ Վայ աստվածին, վայ։ Չեր ես ստեղծում։ Արարատը առանձնապես չկա։ Իսկ ես ժամ առաջ ես քեզ որ կանչում է Արարատը լավ երևում էր։ Հա։ Այո։ Ամպեր է շուրջը, բայց ինքը նենց լավ երևում էր։ Ավելի լավ էր քեզ ժամ առաջ գայ, քան ստե հիմա պատմես։ Դե գայ, ես քեզ ասեցի չի բանալից։ Շատ ենք են Նկարյանը ջան։ Ժողովուրդ ջան, լավ մնաք մի անգամ էլ։ Մի անգամ էլ ստեսություն ու ամենալավը սա ժողովրդին։ Աշխարհի և հատկապես մեր հայ ժողովրդին։ Էդքի հատկապես է, էդ հայ ժողովրդի ինչ ա, վերին արտի ցորենն ա։ Այո, մեզ համար այո։ Ամեն ժողովուրդը իր մարդկանց համար ավելի մոտիկ ու հարազատ է։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Դե վերջ։ Իսկ մենք մի քիչ կկանգնենք, կհիանանք։ Մեզ ոչ մեկը չի խանգարում կանգնել, հիանալ։ Հիանալ։